Ամեն տարի տարբեր միջոցառումներով նշվում է դիաբետի դեմ պայքարի օրը, մինչև ամսի 14-ը, ընդունված է, որպեսզի այն մարդիկ, որոնք զբաղվում են այդ ոլորտով, ունենան համապատասխան միջոցառումներ, որոնք նվիրված են այդ օրվան։ Դա կարող են լինել հանրային իրազեկում ապահովեն։ Այո, դիաբետը դատավճիռ չի։ Ինչու համար պետք է մարդը լինի զինված գիտելիքներով, որովհետև միայն այդպիսինը լինելով ինքը կարող է լինել ճիշտ ճանապարհի վրա։ Եթե այսօր մենք խոսում ենք դիաբետի մասին, առաջնահերթ մենք ունենք մի խնդիր, դրանք հերակա բարդություններն են։ Մենք պետք է այնպես անենք, որ հիվանդների մոտ այդ բարդությունները շատ ուշ առաջանան, իսկ մինչև այդ հիվանդը պետք է ապրի լիարժեք կյանքով։ Եվ մենք դա ենք ուզում իրենց ցույց տանք, հանրայնացնենք, որ այո, միայն զինված լինելով այդ գիտելիքներով և այն էլ ամեն տարի կրկնվող գիտելիքներով, որովհետև դիաբետը, ինչպես գիտենք, շարժուն է, պետք է անընդհատ և դու ունենաս այդ գիտելիքները, զինված լինես և զինես նաև այդ գիտելիքներով հիվանդներին։ Այդ դեպքում միայն հիվանդը կարող է հաղթահարել, ոչ դառնա, այսպես ասած, նա պետք է, եթե մենակ է, բժիշկը կողքին չի, ինքը պետք է կողմնորոշվի, ոնց անի, ինչու համար անի, որտեվ ինքը ուսուցանված է, և այն ծրագրերը, որոնք հենց գալիս են դիաբետի միջազգային ֆեդերացիայի կողմից և հաստատված են ինտերակտիվ քարտերի միջոցով և նաև հավաստագրված բժիշկներ են վերապատրաստված, կատարվում է քաղաքային էնդոկրին դիսպանսերում նաև։ Այդ դասընթացները ինչի համար են, այն բոլոր կանխարգելումների համար, որոնց մասին մենք խոսեցինք։ Կարևորը դա է, հիվանդը իր գիտելիքներով և բժշկի հետ առնչվելը այնքանով, որ տարին 2 կամ 3 անգամ ըստ բժշկի արդեն նշանակումների կախված դեպքից պետք է անցնի և գործիքային հետազոտություններ և լաբորատոր հետազոտություններ, որովհետև այդ բարդությունները պետք է նաև հսկվեն, իսկ հսկվելը դա օրգան համակարգերի կողմից կատարվող և եղած փոփոխություններն են նաև, որոնք պետք է չավելանան։ Դա ակնահատակն է, դա ոտքերի դուպլեքսն է, դա էխոկարդիոգրաֆիան է, որովհետև այդ օրգաններն են թիրախային և նրանք են մեծ մաս դեպքերում վնասվում, ակրո, միկրոանգիոպատիաների մասին ինչի ենք խոսում, հենց այդ պատճառով, իսկ դրանք աչքն է, դա երիկամն է, դրանք ոտքերն են, և այլ և այլ, ինքը շատ մեծ այսպիսի բարդ օղակ է, որից մենք պետք է հիվանդին դուրս հանենք և ասենք, որ դուք պետք է գնանք այս ճանապարհով, որ չընկնեք այս փակ օղակի մեջ։ Ինչը պատվով և կատարում եք, կարող եմ փաստել։ Շնորհակալ եմ։ Փորձենք ավելի լայն զանգվածների իրազեկել ապրելակերպային առումով, սնունդ, հիպոդինամիայի ձերծ մնալ և այլն, մի քանի խորհուրդ ձեր կողմից։ Սկսենք վերջից, այդ հիպոդինամիան այսօր այնքան տարածված է, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում, պարզ բան, որ ասում ես, մի նստի այդքան նույն տեղը, մարդիկ կան, որ նախընտրում են համակարգչի առաջ բավականաչափ ժամանակ անցկացնել, բայց ոչ վերկենալ, քայլել, ֆիզիկական վարժություններ անել, ապրում և աշխատում են նստած։ Այո, այդպես է փաստորեն, և մենք ունենք խնդիր այստեղ, գերքաշը։ Իսկ եթե մենք մարդկանց բացատրում ենք դպրոցների ընթացքում, որ մանավանդ տիպ 2 դիաբետի ժամանակ առողջական խնդիրները հենց այդ ավելցուկային քաշն, որի դեմ դու պետք է պայքարես, որտեղ դրանից է սկսում այդ օղակը, որից դու չես կարողանում հետագայում կամ չհասնես դրան այս դեպքում, հա։ Այո, եւ այդ սկզբունքներն են այսօր դրված առողջապահության մենեջմենթի մեջ, որ այսօր կատարվում է առողջ ապրելակերպը եւ հիվանդությունների կանխարգելումը։ Չի կարելի պայքարել դիաբետի հետ այնպես, ինչպես դու սկզբից կարող ես իրեն արգելափակես։ Դիաբետ, սնունդ, սխալ սննդի չարաշահում եւ այլն, մենք գիտենք, որ դա անառողջ շղթա է, փող կապակցված շղթա է, եւ շատ հաճախ պետք է մարդը գիտելիքներով զինված լինի նաեւ այդ առումով, որպեսզի կարողանա առողջ ծնվել եւ չբախվել շատ խնդիրների։ Մենք ցույց ենք տալիս այն ապսեն, որտեղ ինքը պիտի ծնվի, ցույց ենք տալիս, թե ինչքան մասը պետք է կազմի տարբեր տեսակի կանաչ գույն ունեցող բույսը։ Դա կարող է լինել սալատների ձևով կանաչեղենը, դա կեսն է ամբողջը կազմում, մի կտոր միս կազմում է այդ ապսեի որոշակի հատվածը, 40 գրամ մոտավորապես, հացը քչացնում ենք, թույլ ենք տալիս նաև ուտել որոշակի քանակությամբ ձավարեղեն, բայց դա պետք է լինի այնքան, ինչքան մենք իրենց ասում ենք, այսինքն չափի մեջ մենք թողնում ենք ամեն ինչ ուտել 3 անգամ կամ 2 անգամ, նայես թե տվյալ հիվանդի ռեժիմը, որովհետև հաճախ մարդիկ հենց իրենք իրենց սահմանափակում են կամ ընտանիքի անդամ
պայմանները տվյալ մարդու իրավունքն է սահմանափակում ուտելու։ Ասում են դիաբետ ունես, սամիկեր, դուք շատ լավ խորուրդ տվեցիք, շատ արժեքավոր բան ասացիք։ Ճիշտ սննդակարգ դա չի նշանակում չուտել ընդհանրապես։ Ուղղակի սահմանափակում ենք բոլոր տեսակի ջեմերը, մուրաբաները, քաղցր կամպոտները, մանավանդ հյութերը, որոնք քաղցր են եւ գազավորված։ Դա պետք է առողջ մարդուն էլ պետք չի օգտագործել, այսինքն դու կոչ եք անում առողջ ծնվելու։ Այո, այսինքն սահմանափակել ածխաջրատները, պարզ ածխաջրատները, բոլոր տեսակի քաղցր հյութերը եւ այլ, դրանք մենք հանում ենք։ Ընդհանրապես, եթե նույնիսկ շատ ենք ուզում դա անել, այնքան քիչ, որ հետո մոռանում ենք դրա մասին։ Օրգանիզմը չհիշի։ Չհիշի, որովհետև իրենք վատ սովորույթներ են բարձրապես եւ կարող են խնդրի առաջ դնել յուրաքանչյուրիս։ Առաջնորդությունը տալիս ենք մրգերին եւ բանջարեղենին, բայց մի քիչ կարելի ուտել անմիջապես ուտելիքից հետո։ Դուք դա պիտի ուտեք կամ ուտելուց 1 ժամ առաջ, կամ ուտելուց 1 ժամ հետո, կամ 2 ժամ հետո։ Ահա։ Իսկ քաղցր մրգերի առումով այս ահանապակումը բալանսավորել անպայման։ Եթե դու մեկ քաղցր միրգ ես ուտում, չի կարելի երկրորդը վրայից ուտել։ Մեզ մոտ մոռացված են հատապտուղները, չիրնիկան, օրինակ, եւ գլյուկվան։ Իրենք շատ անհրաժեշտ են տվյալ հիվանդության ժամանակ, պետք է ուտել ոչ մի անգամից, լավ ծամել նաեւ յուրացման առումով, քիչ օգտագործել աղ։ Աղը պետք է օգտագործել 5 գրամից ոչ ավել։ Ինչը մեկ թեյ գտալ է ընդհանրապես։ Եվ մենք պետք է առողջ ապրելակերպի մեջ մտցնենք բանջարեղենը, մրգերը, շաքարավազի քչացնելը, ֆիզիկական ակտիվությունը։ Եթե այսքանը անենք, պատկերացրեք, մենք կունենանք լավ արդյունքներ եւ մեր աշխատանքը հենց կանում են նրանով, որ իրենց արտնացնենք այդ տեսակետով եւ իրենք արտնանում են շատ դեպքերում, իրենք համաձայնվում են մեզ հետ։ Եվ մեր զրույցի շրջանակներում ձեր վերջին մի քանի խորհուրդը դիաբետ ունեցողներին։ Դիաբետը դատավճիր չի, դուք կարող եք հանգիստ ապրել պահպանելով բժշկի խորհուրդները, որովհետև շատ մարդիկ այսօր ունեն դիաբետ, աշխարհում շատ նշանավոր մարդիկ ունեն դիաբետ, բայց իրենք արդեն հասկացել են, որ դիաբետ ունենալով հանդերձ իրենք պետք է շատ ուժեղ լինեն, որպեսզի մնան այդտեղ։ Ես ուզում եմ մարդկանց ասել, որ դուք մնացեք ձեր տեղերում, այնպիսին, ինչպիսին դուք կաք, եւ դա կլինի ձեր հաղթանակ այդ հիվանդության հանդեպ։